Պարզապես ապշել կարելի է այն գործելաոճից, որ դրսևորում են խորհրդարանական ընդդիմության որոշ ներկայացուցիչներ։ Մասնավորապես Տիկին Թովմասյանը այսօր Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում հնչեցրեց, կրկնեց մի անհեթեթ, ստահոտ Հայաստանի Հանրապետության պետական շահերի դեմ գործելու նպատակով ի սկզբանե արտաբերված իրականության հետ որևէ կապ չունեցող միտք, որը մինչ այդ հնչեցրել էր մեկ հոգի՝ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Ալիևի դեպքում իհարկե ամեն ինչ պարզ է, նա հայտարարություններ է հնչեցնում, որոնք իհարկե ոտից գլուխ սուտ են, բայց դրանց նպատակը մեկն է՝ գործել ընդդեմ Հայաստանի Հանրապետության և իշահ բնականաբար Ադրբեջանի։ Բա ձեր դեպքում ինչնա, ինչու եք կրկնում այն սուտը, որը Հայաստանի պետական շահերի դեմ է, ինչու եք փորձում ստանձնել Ալիևի փաստաբանի, Ալիևի թարգմանիչի դերը և Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի լիագումար նիստերի դահլիճում հնչեցնել միտք, որի հետևում են նաև ամբողջ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, միջազգային հանրության այն ներկայացուցիչները, ում համար շատ կարևոր է և առանձնահատուկ ուշադրությամբ հետևում են մեր ամեն մի խոսքին և մտքին։ Եվ բնականաբար ինչու եք, սրանք կոնկրետ հարցեր են և ցանկանայի, որ լավ է, որ հաջորդ պատասխանողը դու եք, ինչու եք և ինչ նպատակով եք տարածվում ադրբեջանական նարատիվները, ադրբեջանական կեղծիքը այս դալիճում և մեր հանրության մեջ, ընդ որում նարատիվներ, կեղծիք, որը շուտով երևի թե ամենայն հավանականությամբ կստանա մի սուարյուն և տարբեր միջազգային ատյաններում ևս կհնչի և նույն պարոն Կիրակոսյանը ստիպված է լինելու այդ անհետեցություններին հիմնավորապես ջախջախել։ Ես հուսով եմ, որ այդ հնչեցված մտքերը չեն եղել միտումնավոր, այլ եղել են պարզապես չգիտակցված գործողությունների արդյունք։ Շնորհակալություն։ Ես սխալ եմ։ Մարդու հրապարակային հայհոյելա, չի ուզում հրապարակային, ասի ներեություն եղբայր, ես քեզ հայհոյել եմ, կներես։ Տակացած եմ եղել, չեմ ման, 1000 բան կա։ Կներեսնելա, ներեություն կընտրելնա, չէ՞, մարդու համար։ Չի ընդունում։ Չի ընդունում և շարունակվում է այդ ամեն ինչը։ Ես Դավիթին ասում եմ, Դավիթ ջան, մնացել է երկու տարբերակ։ Բեյսբոլի բիտեկը և հաղորդումը։ Ես ընտրում եմ հաղորդումը։ Դուր հաղորդում թող ցիվիլ մարդիկ ենք, թող իրավական ընթացակարգերով քննվի։ Հաղորդումը տալիս է քրեական գործ են հարուցում, այդ մարդը ծանոցում է, որ կանչում է, գնա բացատրություն տա, թե ինչի է հայհոյում, բան, էլ եմ կրկնում, սա մի հատվածն է թեմայի, որտեղ երկու հատված ավելի հետաքրքիր է։ Մեկ էլ այդ մարդը մտնում է նորից հայհոյանքների գրում 3 երեկոյան և խստանում է նրա կողմից կատարված է ենթադրյալ հանցագործությունը իրավաբանորեն, ասած ավելի է խիստ դառնում, բնականաբար որևէ ձևով ընդունելի չի։ Բայց ամենակարևոր հանգամանքը որն է այստեղ, այս վերջի շրջանի հայհոյանքի մեջ, այս որ մարդիկ օգտագործում են սա, հայտնի քաղաքական գործիչները, հայտնի քաղաքական գործիչների կանայք են օգտագործում, առանց մի պահ մտածելու էլ, որ կին ես հայհոյանքը, ոնց ես կիսվում գրում պատիտ վրա, կին ես, այն մյուսները չիդեմ, կանայք բան։ Եվ ի՞նչ է տեղի ունեմ, երբ որ այդ մարդկանց ասում են, այդ մեզ ես հայհոյում, այս մարդն ասում է, չէ, ֆանտաստ գրողներին, ֆանտաստ գրող ես ինչ, ես չեմ կրկնելու այդ բառերը, որևէ պարագայում գիտեք, կարդում եք Facebook-ում, ֆանտաստ գրող ես ինչին նկատի ունենք։ Եվ այդ մարդիկ իրանց պոզիցիաներով են անում, էլի դիրքավորում են, որպես տղաներ, իրանք տղեկ են, իրանք, իսկ հաղորդում տվողը տղա չի իրանց հավատով, խի որ հաղորդում ա տվել, այսինքն դուք հայհոյ եք մարդուն ու ասեք, մենք քեզ չենք հայհոյում, ֆանտաստ գրողների հետ ենք, իրանց նկատի ունենք։ Չեք մտածում, որ ֆանտաստ գրողները կարող հավաքվեն, կանգնեն ձեր տները, կանգնեն ձեր տները ու ֆանտաստ գրողներ անեն ձեր հետ։ Բայց ո՞նց ինչ եք ասել։ Այստեղ պատկերացնում եք, այս մարդկանց տղավարին որն է, իրանք տղեկ են, բայց տղեկ են, ո՞նց են տղեկ, մարդուն հայհոյել ես, դի պատասխան տաս։ Ասեմ պատասխան տու, ասում եմ, ես ֆանտաստ գրող, ես ինչին նկատի ունեմ, եւ մեր կոտ այդպես բաներ են, հերոսներ են գտե, ֆանտաստ գրողա մեկը, մեկը էսի միջի գրողա բան, հա, գնում են ոստիկանություն, ասում են, մենք էս ֆանտաստ գրողին նկատի ունենք, իրա հետ չենք, հարցնում ենք, ասում են, չէ, մենք ֆանտաստ գրողը բան։ Հիմա ուզում եմ հասկանամ սրա տղությունը որն է, այդ որտեղ եք դուք տղա, որոնց եք տղա չենք իմացել, այդ երբեք տղա դարակ կամ, երբեք տղա եղե, որտեղ չենք իմացել մենք, ֆանտաստ, դե բա ֆանտաստ գրող, սև ֆանտաստ գրող կգա ձեր գլուխը։
Մյուս հատվածը էս ֆանտաստ գրողների։ Սրանք մտածում են, որ իրավաբանուր են, իրանք որ գնան ասեն ֆանտաստ գրողին եմ նկատի ունեցել, նախաքննական մարմինը պետք ասի լավ կներես։ Բայց նախաքննական մարմնի տրամաբանությունը որը պետք է լինի, որ անաչար դիտորդը այդ գրառումը ո՞նց է անկալում։ Անկալում է որ հայոյում են Դավիթ Խաժակյանին, Էդմոն Մարուկյանին, էական չի։ Եվ երբ որ անկալում է որ հայոյանքը ուղված է կոնկրետ մարդու, սակայն այդ հայոյանքի հետ նաև մի հատ ֆանտաստ գրողի անուն են իրանց հավատով գրել, ուզում են դրանով իրանց մտածած, հա, կրուտիտը լինեն, ասենց ասած, նախաքննական մարմինը չի ընդունում այդ մեկնաբանությունը, որ ֆանտաստ գրողին են ասում։ Որտեղ ասում է անաչար դիտորդը տեսնում է որ դու հայոյում ես քաղաքացի կամ պաշտոնատար անձ, այսինչին։ Եվ դա չի կարելի, չի կարելի դա անել։ Մինչև որ ինքով արգելած լինել էլ չէր կարելի դա անել։ Եվ ընդհանրապես հայ մարդիկ ենք, հա սերական բնույթի հայանքներ գրել ձեր Facebook-յան գրառումներում, այդտեղ հազարավոր մարդիկ, երեխաներ կան այք են նայում, դա որ ճիշտի մեջ է տեղավորվում։ Բոլոր նրանք այսօրվա ընթացքում, ովքեր որ պաշտպանել են այդ մոտեցումը, ես նրանց առաջարկում եմ, որ թող իրանց հայհոյեն, իրանց կանանց ընտանիքներին թող հայհոյեն ու ասեն ֆանտաստ գրողին նկատի ունենք։ Եթե դուք օքեյ եք, դուք օքեյ եղեք։ Մենք օքեյ չենք եւ չենք լինելու, չի լինի որ դեպքս լինի։ Մենք համաձայն չենք դրա հետ։ Եվ մենք դուրս ենք մղելու, դուրս ենք շպրտելու քաղաքական process-ներից այդ մարդկանց։ Քաղաքական process-ը ասում այդ մարդիկ քաղաքականությանպես կապ չունեն, սպամ են անում։ Այդ մարդիկ քաղաքական բան են, քաղաքական ոլորտի սպամն են, որոնք լցնում են քաղաքական բանը, ոնց ասեմ, օրակարգի չէ, քննարկվող ցանկացած թեմայի մեջ իրանց այդ հայհոյանքներով, եւ ժողովուրդը շեղվում է կարևոր թեմաներից։ Այսօր Հայաստանի կարևոր թեմաները Բրյուսելում քննարկվում են, ցանկացած առաջ Սոչիում են քննարկվում։ Սրանք են կարևոր թեմաները։ Ֆանտաստ գրողի անունից մեկի կնոջը, մյուսի հարազատին, մյուսի մորեն, մյուսի հորը հայհոյելը չի, եւ չի կարելի սա շարունակել։ Եվ բոլոր ցիվիլ մարդիկ, այսօր տեսնեմ падգամավորներ են գնացել այնտեղ, ասում բա գիտեք ինչ կա, քաղաքական տրանսսեքսուալներ, մալուրջ եք ասում։ Աշխատեք ինձ ռաշ չգա ոչ միտեղ։ Սև տրանսսեքսուալ արնելու ձեր հետ։ Աշխատեք, ես ես հետո որը գնացի այսօր այնտեղ դες բաներ խոսում, աշխատեք որևէ տեղ, մենք իրար չտեսնենք։ Շատ ցանր հետևանքներ կարող ունենա։ Ցանկացած մեկի համար, որը մտածում է, որ կարող են մեզ հայհոյել, ու դա ճիշտ է։ Որը մտածում է, որ կարող են մեզ հայհոյել, դա ճիշտ է, թող իրանց ընտանիքներին ամեն օր հայհոյեն, ու այդ ճշտով թող ինքը ապրի։ Մենք դա չենք հանդուրժելու։ Եվ չենք ընտրել այն մյուս ճանապարհը, որ գնանք բռնենք, սատկացնենք, ասենք դե արի, որտեղ որ հենց դա անենք, մենք ենք դատվելու, մենք։ Մենք ինչի՞ համար դատվենք։ Ինչ որ մեկի մեզ հայհոյելու համար։ Այն ասում է, քունչինա պետք գնաս մի քանի կիլո մսի համար նստես։ Այդ պատմությունն է։ Հիմա անդրադառնանք բանի, Ռուբեն Հայրապետյանը, չէ՞, Մոսկվայից էլ ուրիշ բան չունի անելու, զբաղմունք չկա, հարցազրույց է տվել հատուկ, եւ անդրադարձել է Դավիթ Խաժակյանից, չէ՞ անդրադառնա ընդհանրապես, բայց որ չանդրադառնանք, տպավորություն ստեղծելու, որ բանը էլի այնպես Ռուբեն Հայրապետյանը բաներ ասեն այդ Մոսկվայից, մենք էլ այնպես տեսել ենք, ասում ենք վայ բան, ու նեմես Ռուբոյի մասին է խոսքը գնում, իր հանրությունում հայտնի, թվել որ չխառնեք ուրիշ մարդկանց հետ։ Ինչ է ասում, ուզում եմ այդ հարցազրույցը մի հատ բան անենք, բացենք, ասում է